Starnews-ը տեղեկացրել էր, որ հունիսի 23-ին տեղի ունեցել Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանի հարսանիքը, Էդուարդի ընտրյալը Ալինա Կարապետյանն է։ Զույգի հարսանեկան կադրերը տարածվեցին ու քննարկվեցին, իսկ օրեր առաջ էլ նրանք համատեղ նոր ֆոտոշարք են ներկայացրել, իսկ թեման տրամաբանականորեն ֆուտբոլն է։ Հավելենք նաև, որ չնայած նրան, որ հարսանեկան արարողությունը տեղի ունեցել Ռուսաստանի դաշտությունում, այնուամենայնիվ նրանք պահպանել են հայկական ավանդական հարսանիքի տարերը։ Զուռնադահոլի նվագակցությամբ Էդուարդը նախ գնացել է Քավորի տուն, ապա հարսի։ Առաջարկում ենք դիտել զույգի նոր ֆոտոշարքը ու նաև ֆուտբոլիստի հարսանյա ծորվա հետաքրքիր ու դեռ չհրապարակված կադրերը։